Գզգզված եւ խճճված վարսեր, նյարդայնացնող իրավիճակ, կփրկի միայն վարսահարդարը, դուրս նետեք ձեր հնաոճ արթուկները։ Բավական է գումար ծախսել վարսավիրանոցներում։ Այժմ դուք կարող եք կարգի վերել ձեր սանրվածքը ինքնուրույն, տանը, առանց ջանքեր գործադրելու։ Ընդամենը սանրվեք եւ միաժամանակ հարդարեք ձեր վարսերը։ Հիանալի արդյունք առանց ջանքերի։ Խնայեք ձեր ժամանակը, նյարդերը եւ գումարները։ Beautiful Star, այն, ինչին սպասում էին բոլոր կանայք եւ աղջիկները։ Beautiful Star-ն ունի կերամիկական ծածկույթ, որի շնորհիվ ձեր մազերը չեն վնասվում։ Այն հագեցված է նաև սիլիկոնե բարձիկներով, որոնք չեզոքացնում են վարսերի էլեկտրականացումը։ Միաժամանակ փափկեցնում, հարթեցնում եւ կարգի վերում սանրվածքը մի քանի րոպեում։ Ավելին, Beautiful Star-ը հանդիսանում է նաև որպես մեր սողսարք, այն տակացնում եւ մերսում է մազարմատները, ինչը նպաստում է մազերի արագաճին եւ կանխում է մազաթափությունը։ Դուք կարող եք կառավարել ջերմաստիճանը համապատասխան ձեր մազերի խտությանը եւ որակին։ Beautiful Star, հաճելի դիզայն, ակնհայտ առավելություններ, 3-ը 1-ում նորույթ, որը գերել է բոլոր կանանց եւ աղջիկներին։ Սանրվեք, հարդարվեք եւ մերսեք միաժամանակ։ Հավանաբար ես միակը չեմ, որ ուղղակի սիրահարված է այս հրաշք սանրին։ Զարմանալի չէ, 5-ից 6 րոպեում ես կարգի եմ բերում մազերս։ Անպայման ձեռք բերեք, կարծում եմ սա անհրաժեշտություն է։ Անկասկած 5 միավոր։ Հաշվի առեք, որ մեր առջև դրված չի հայելի։ Ինչ զգացողություններ ունես։ Հաճելի տակություն եմ զգում եւ կարծես մազերս հարթվում են։ Դե ինչ սիրելի կանայք եւ աղջիկներ, Beautiful Star-ի ընդհանուր գնահատականն է 5 միավոր։ Զանգահարեք 70 70 70 եւ ձեռք բերեք ձեր Beautiful Star-ը հատուկ առաջարկով, ընդամենը 16900 դրամով։ Շտապեք, քանակը խիստ սահմանափակ է։ 70 70 70